Արմեն Սարգսյանի նախագահի թեկնածու առաջադրելու հարցում որևէ օրենսդրական ու սահմանադրական խնդիր չկա։ Այս մասին ժամը լրատվական հետ զրույցում հայտնեց ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Հրայր Թովմասյանը։ Արմեն Սարգսյանը այս առումով թե քաղաքացիության առում մասով, թե նստակետության ցենզի, այսինքն մշտապես բնակության առումով, որևէ խնդիր չունի մեր սահմանադրության և կանոնակարգ օրենքի հետ։ 2005 թվականի սահմանադրությամբ նախագահի թեկնածուն պետք է վերջին 10 տարում Հայաստանի մշտական բնակիչ լիներ։ Սահմանադրության փոփոխություններից հետո նստակեցության այս ցենզը դարձավ 6 տարի։ Բացի այդ, նոր սահմանադրության փոխվել են նաև այս դրույթի կարգավորումները։ Նախկինում մշտական բնակություն էր համարվում, եթե թեկնածուն ընտրությունից առաջ յուրաքանչյուր տարվա առնվազն կեսը բնակվում է երկրում։ Նոր կարգավորումներով պարտադիր չէ յուրաքանչյուր նախորդ տարվա կեսը բնակվել երկրում, այլ բավարար է, որ 6 տարվա 2190 օրերի առնվազն կեսը ապրած լինի երկրում։ Նախագահի համար դա սահմանվում է, որ 6 տարին 2190 օր է անում և ուղիղ դրա կեսը, ասենք 1095 օրը, եթե դու ապրել ես 6 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունում, ապա դու համարում ես Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող։ Նստակետության ցենզի մյուս առանձնահատկությունը երկու բացառություններն են, եթե թեկնածուն սովորելու կամ ծառայողական պարտականությունները կատարելու համար գտնվել է արտասահմանում։ Արմեն Սարգսյանը Մեծ Բրիտանիայում դեսպան է 2013 թվականից, այսինքն համարվում է, որ այս ընթացքում նա գտնվել է Հայաստանի Հանրապետությունում։ Դիվանագիտական ծառայությունը հանրային ծառայության տեսակ է, և նա գտնվել է Մեծ Բրիտանիայում իր ծառայողական պարտականությունների կատարման նպատակով, ապա այս ողջ ժամանակահատվածը ստեյության նույն է, որ նա ապրել է Հայաստանի Հանրապետությունում։ Նստակեցության ցենզի նպատակն է, որ թեկնածուն ծանոթ լինի երկրի խնդիրներին, սակայն հակառակը պնդողներն էլ կարծում են, որ ժամանակակից հեռահաղորդակցության միջոցները լիարժեք հնարավորություն են տալիս ապրել այլ երկրում և ծանոթ լինել երկրի իրողություններին։ Հենց դա է պատճառը, որ Վենետիկի հանձնաժողովը դեմ էր այս ցենզի կիրառմանը, սակայն հայկական կողմի հետ կոմպրոմիսի արդյունքում այն կրճատվեց և դարձավ 6 տարի։ Զորափարոյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։